Հարուշյանը հարատ Արմենյան, դագրու, ուխանցում տուգանայի նրապարակ և գոլ, մեկ զրը հոբացում է աշիվը Արատը, ահա և այն ստանդարտը, որի մասին խոսում էինք, դուշան միջ, առաջին հանդիպումը Արատի կազմում և առաջին գոլը սերբ պաշտպանի կատարմամբ ու նորից ստանդարտ դրությունից, 13 գոլ է խփել Արատը այս առաջնությունում, որից 8-ը ստանդարտ իրավիճակներից, երկրորդ լավագույն ցուցանիշն է դա առաջնությունում, շատ լավ խաղարկեցին, տեսնենք կրկնապատկերը, դագրուի փոխանցումը և միջի հարվածը, որից հետո գնդակին չհասավ, Երմակովը, Գրիգորյանը, Մուրադյանը մոտակայքում էին, բայց այդպես էլ չխանգարեցին, վրցակցի պաշտպանին մասնակց Զախ եզրը, Տենտոն Յենեի եզրը, Մուրադյան, դեպի տուգանային հրապարակ փոխանցում և 1-1, շատ արագ հավասարեցվում է հաշիվը, ու հիմա էլ գոլ է խփում Կարլոս Պերեսը, Արատի նորեկ կենտրոնական պաշտպանը գոլ խփեց, հիմա հերթը Արատ Արմենիայի նորեկ կենտրոնական պաշտպանինն է, արդեն 2 գոլ, հիմա էլ Կարեն Մուրադյանի փոխանցումը և անդրադարձ եղավ հենց Դուշան Միիչից, որը քիչ առաջ գոլ էր խփել, ահա այստեղ սա օգնեց Արատ Արմենիային և ազատ մնացած Պերեսը դարձավ գոլի հեղինակ, սկզբում նրան հսկում Ալեմաո, լավ է գրոներին միանում, Ալեմաո, Սերոպյան, Ալեմաո, 2-1, այո, շատ լավ է, ոչ թե լավ, այլ շատ լավ է միանում, Ալեմաո, հավասարեցնում է հաշիվը, այլև առավելություն ստանում, Սերոպյանը, Արատ Արմենիա վերադառնալուց հետո կատարում է իր առաջին գոլային փոխանցումը, տեսեք, շատ նրբանկատ փոխանցում, և Ալեմաոն մեկ հպումով խոցում է մրցակցի դարպասը, վարպետորեն չհասցրեց նրա հետևից Բաբալևը ու Ալեմաոն դառնում է գոլի հեղինակ 2-1. Դիկ Մկրճյան դուրս են գալիս, ոչ դուրս չեն գալիս շրջափակումից, գործին միջամտեց Մուրադյանը, Կորմալակյան և սխալ փոխանցում, Արատ Արմենիան հաշիվը դարձնում է 3-1, Թաուֆիկ Ջիբրիլն է գոլի հեղինակը, Արատ Արմենիայի ևս մեկ նորեկ բացում է գոլերի հաշիվը թիմի կազմում. Լավ հանդիպում էր անսկասնում Գորմալակյանը ընդհանուր առմամբ, բայց շատ կոպից սխալ թույլ տվեց և սա գուցե հանդիպման հանգուցալությունն է, ամենայն դեպս շատ բարդ կլինի Արատի համար խաղ վերադառնալը, Ջիբրիլը գործեց հարձակվողին վայել, մի փոքր աճ գնաց ու գրավեց Ռևյակինի թողած անկյունը և Ռևյակինն էլ երևի թե կարող էր ավելի լավ գործել այս դրվագում։